Ժորժ ջան, նայեք ինչա տեղի ունեցել, ուրեմն Նյու Յորքում երեկ Macy's խանութում մոլի մեջ է գտնվում, ուրեմն կինը տանում է տուալետ 7-րդ հարկում, տանում է տուալետում, որ երեխու պամպերսը փոխի։ Ուրեմն փոխելու ժամանակ հետևից մտնում է մի հատ կին ու սկսում է դանակահարել։ Մի քանի տեղից դանակով խփում է, իր ամուսինը դուրս է ալնում այդ ձեներից, երևի մտնում է ներս, փրկում է մի կերպ էս կնոջը, տանում են հիվանդանոց, երկուսն էլ Կալիֆոռնիայից են գնացել տուրիստ եւ շերիֆ դեպարտամենտում են աշխատում ուրեմն։ Ինչա եղել, դե այդ կնոջը բռնել են, ուրեմն այդ կինը գնել է դանակը, գնել է Macy's խանութից, բարձրացել է, մտել է տուալետ ու սկսել է դանակահարել։ Հիմա հարցրել են ինչի ես արել, էդի աննորմալ շիզոֆրենիկ կնիկ, բոմժ, բոմժ, էդ էլ հիշեք, որ բոմժ է այդ կնիկը եղել, ասում է մեկը ինձ ասում էր ուղեղումս սպանիր։ Ցնդածներ, Ժորժ ջան, ու էս մեր Կալիֆոռնիայում, Լոս Անջելոսում, ամեն տեղ էլ կան դրանք, որ կտեսնեք, գժերի տակ են։ Այսինքն սենց քայլում են, խոսում են գժերի տակ ու կյանքում չես իմանա, էդի տենց քո կողքով անցնելու է, թե տենց մեկը կարող ասի, մեջից ասի խոսքի օրինակ սպանիր, մոտիկանա ու սպանի։ Որովհետև տեսել եք, ստեղ սաղ գժերը դուրսն են, ժողովուրդ ջան, գժանոց չեն տանում դրանց։ Նենց որ զգուշ մնացեք, չնայած այս դեպքում ուզենար էլ չէր կարա զգուշ մնար, որովհետև ամենաանդեղի լավ մոլն է, մեջը կանգնած տուալետի, ինքը իրա պամպերսն է երեխու փոխում, 10 ամսեկան երեխու, ժողովուրդ ջան, պամպերսն է փոխում ու այս անասունի ծնունդը մտնում է, սկսում է դանակահարել, ժողովուրդ ջան, այդ ուզենաս էլ շատ դժվար է տենց բանից զգուշ մնալ, որովհետև չես իմանում մեջքիդ հետևից աննորմալի ծնունդ է մտել ու մի հատ էլ հերի չի դանակն էլ Macy's-ից է առել։ Ու մեջը գրած էր, որ այս կինը էլի ա տենց բաներ, ինչ որ փորձել անի, ասել ա կանեմ։ Տես, գժերին բանի տեղ ստեղ չեն դնում, ժողովուրդ ջան։ Գժերին բաց են թողում, գրում են գիժա, գնում է, դրսերն են սաղ գժերը։ Քարերի տակ, նարկոտիկների տակ, տարբեր բաների տակ, ժողովուրդ ջան, նենց որ զգուշ մնացեք։ Շնորհակալություն, stay tuned։